Իրեք։ Բարձրացեց, ես եմ Արման Մարտիրոսյանը, Կարեն Գուլոյանը եւ Էլի Տղեկան, խաղալու ենք ԽՌՎՌ-ը, Let's Play եմ նկարելու։ Սա երկրորդ Let's Play-ս է։ Մի արդեն խաղը մենք սկսել ենք։ Արդեն սովորել եմ նորմալ խաղալ notebook-ով։ Խաղում ենք։ Տղեկ, տաստավկա երեք։ Ֆոտո, ֆոտո, ֆոտո։ Տղեկ, բարև եք միամ։ Բարև։ Ձեզ։ Որ ջոգիր է։ Տղեկ, ես ուջի տաստավկա չերեցի, որ նոր վազվրա տերեցի։ Օհ, ի՞նչ լագա տղեկ։ Ես ի՞նչ ծեվի խաղ։ Բացում եմ 540-ը դականաց։ Դա ծախտի մը լագում։ Բացի է խուժանից մարտուն։ Այդ քրինը։ Ուախ ծու խապել է հայ հայ համբալի։ Անգեր հորը սարի։ Ան խապել ծախպել։ Էլ։ Ախպել պիտի խապի։ Քնայր օրդո։ Բանա վածը մեկա։ Դոնոր խապեք վրան մինուսը։ Մալադեց։ Ան։ Մի քիչ շուտ բառը լավ էր, հա։ Ծոյելի են, բանը։ Ես ասել եմ հանել եք, արա դրա համար էլ չի բառը։ Ապա լավ է խաղում հենա արենը։ Տղեր վերի ծնագը։ Ադա քիչը պիշ։ Թողե ժամանով տաճա ծանեի վրան։ Ահա 1-0 կարվին քեզ ինչ խայդարակ հաշվի։ Ահա սկսի կրվեք, արամեզի մի ուտար եք անում շատը։ Այ քո անես չամլատնա։ Պրես նոր կապետ ապա չի դերություն անում։ Այ շի դարա խրը բրին, շիտով ապես է խրը բրին։ Ես եմ տեսը։ Ավագես։ Ապա ես ուզեցի։ Այն ձեր կուսը խփին, սլագը բերի, սա բոմեկը խփեց։ Դա կարող է խարտարը։ Էմել կուսով կերեմ։ Օ՜, բարի, բարի, հո խփինը։ Սա վտա թողինա։ Էգավ ծոյ տղեն։ Ֆիլեկե ինչ է։ Ագա։ Էկա։ Ցուտարի գարտենս կամ ֆոնդ է, լավ։ Հոլը, այսան դի թողել իրան։ Այ Արաջից լագա, հորը սարը վախը լագ է դու։ Հանի ախպեր, հանի վրես մի հատ փող։ Դա դա վայկա ծուն։ Լինդը մի օկո մտա բազեն ավիրի ցելը։ Քաշը լավ կերտա։ Ո՞նց խփես քեզ, յալա։ Դու դեվ քեզի ֆլագով ես փաղում ես, ինձ եկա քեզ դնքսես գնացա։ Մի հատ բազեն սար մի հատ է սվդա։ Անգեն ինքն ճարած։ Ֆլագի վրա այն մի հատ, այն ֆլագ չվերցեց։ Ու չի վերցը։ Ես Խփի այնը։ Լենտը ուզում է սկիլա ասում։ Ուսով էր արա։ Նո, բայց դերում։ Արման ջան, տեն մեզ ո փլակ եմ քաշ, ասես գնա մեր բազա։ Դի հանի։ Ո՞վ գնա։ Դա վտա վրես մի հատա։ Պայ, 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 դրածա։ Պայ, քորա։ Ախպեն նուբ թի։ Տղեկ, ես փլագին դարպես մոդիկ չեմ երտա։ Անի շիր սկիլով ախաղում ես դեր օրը։ Խաղում ա անի մաս։ Անձի հանեց, ախ կապի վրե մի հատա, ախ սալուն։ Ապա մի քիչ զխեյով խաղ, ահ։ Զխեյով խաղում։ Ախ, ապրիս լավն էր ազի։ Ինձի բայց մեկ արեց հա տղեկ։ Ուախ արա այս իշկենը ծո հրան տարել ջան։ Հազ է զեկել եմ դեմս ստան։ Նայ, նայ, այ լավ ինքը։ Լավն է։ Ես հանի։ Է նախդի ես մինուս գցի։ Արեք ապը փլագը թողի ես հանի, վասպով է։ Տրեք սորից հետո սկիլեր ենենք։ Ամոյ։ Վիդեո հանեմ սկիլեր։ Ուղղակի փլագը հետևով տանում, ռեսը փճացում ա։ Դաստավկա երիկ տղեկ։ Արաջ տեսա ախպե, հա։ Ամոթի։
kime geliriz bak? Hayır. Bu zi onda. De an sizi to xaral kidek normal za khayf. Sava da be be be. Khabar na tof xaral in shlav ve che. Ne? Kime suba meynakem hayır. Abi stop merdiven mi yok yok. Ne? Sen merak etme, merak etme. Kap, to xara, pozat çok. Ne to xara? Ben ilk koku kaldım. Hey, ben ilk koku dükine koku kaldım. Ne uçak, to iyi değil ki. Ah ben hiç iyi kaldım. Nasıl istiyor ha, xara? Ha, xara. Ay, bu adam. Ne, ben geldim size ilacını. Ben sana ne yapayım? Ben Amerika yersem edin, saatçe çubide. Ben sana ne yapayım? Sevda, ures. Bak bir pati alakam. Sevda, tu kapı. Ben fer ucum ya, ala kapı. Ya, kardeşim, vaz beş tebil ucuna. Baba reisi var yine. Hele de umina kapı. Hele huligani noob. Ura salak belagı çöversi ya da. Minus apake. Baba canin çay sanım. Kıbri salman ura salak. Sırı mola. Kapı. Arma can belagı çöversi günatıyla inaz bazen ha işe. Puuu ese noob. Of a lag now. Ama skibozi lan çöy jogu. Ama reisa skibozi hamar. Ama mertim o amena bandı bu. Mesela da kop mu deyiz? Bir var da tırık. İşte haraç gidiyor hemen. Da stafka tırık. Aa gene yeses bu tamiye çöm kalı kalmamın. Anlasın ki. Megin minus kutatı, Megin de versetti falan da yapıyoruz. Anlatın. Kapat versetti. Ama dime mi yok okuyum, dime ilk okuyalım. Ne yazsın mı millet, ilk okuyum. Millet okuyum. Daha stafka, все okey. Abi menasek, Derek, Derek can, videom parçav, şuna galtun nailu hamar, uzun en vor me hingat like erni, u все. Mege patpiska, like patpiska. İngiltere. Hadi oturup. Bak hadi yoksa geldin. Hey, tekrar pop fan jerkim. Hey guys.